Группа компаний «Ташир». Все грани бизнеса. Միամսյակի ընթացքում ամենամեծ նվերը կանանց, այսօրվանից մեծ թվով բժշկական կենտրոններում կարելի է ստանալ անվճար բուժօգնություն։ Մոլորակը շարունակում է հետևել շուկայի գներին, խաղողի գինն օրինակ դարձել է 200 դրամ։ Էլ ինչ ուշագրավ փոփոխություններ կան, կպատմենք այս թողարկման ընթացքում և ռազմական լուրեր աշխարհի տարբեր անկյուններից։ Ֆորտունա մարզային հեռուստաընկերության եթերում մոլորակ լրատվականի գլխավոր թողարկումն է, ես Հերմինե Զարմանյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես, միամսյակի ընթացքում ամենամեծ նվերը կանանց, այսօրվանից մեծ թվով բժշկական կենտրոններում կարելի է ստանալ անվճար բուժօգնություն։ Ինչպես կարող են այս հնարավորությունից օգտվել լորեցի կանայք, գիտի Գոհար Մովսիսյանը։ Կանանց միամսյակին նվիրված ակցիա առողջապահության նախարարության կողմից անվճար հետազոտություն բոլոր կանանց համար։ Առաջիկա 1 ամսվա ընթացքում հանրապետությունում բնակվող կանայք կարող են անվճար բուժօգնություն ստանալ սկսած հետազոտությունների, ներառյալ բուժում ու անհրաժեշտության դեպքում նաև վիրահատություն։ Սկսած առաջնային օղակից մինչև մասնավոր կլինիկաներ կանանց կմատուցեն վերարտադրողական առողջության, այդ թվում օնկոլոգիական, ակնաբուժական, մանկաբարձագինեկոլոգիական և կարդիոլոգիական ծառայություններ։ Լոռու մարզում բնակվող կանանց կսպասարկեն Երևանից ժամանած մասնագետները։ Առողջապահության նախարարն արդեն հրամանը ստորագրել է, ընթացակարգն էլ հայտնի է։ Պարզապես անհրաժեշտ է դիմել տեղամասային պոլիկլինիկա, անհրաժեշտության դեպքում բժիշկը կուղեկրի մայրաքաղաքի հիվանդանոցներ։ Նախարարությունն արդեն կազմել է հիվանդանոցների ցանկը։ Երևան քաղաքից հիմնականում երրորդ մակարդակի դա վերարտադրողական առողջության պերինատալոգիայի կենտրոնն է, Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնն է, Երևանի բժշկական կենտրոնն է ծնդօգնության մասով եւ այլ նեղ մասնագիտական ծառայությունների մասով համասարանական կլինիկաները երկրորդ բուժ միավորումը։ Ակցիային միացել է Հայ-Ամերիկյան առողջության պահպանման կենտրոնը, նրանց մոտ ակցիան ոչ թե 1, այլ 2 ամիս կտևի։ Այցելուների մոտ ուռուցքաբանական խնդիրների հետ կապված կասկածներ հայտնաբերելու դեպքում հետազոտությունները կշարունակվեն մամոգրաֆիայի կենտրոնում։ Գոհար Մովսիսյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, մոլորակ լրատվականը շարունակում է հետևել շուկայի գներին, խաղողի գինն օրինակ դարձել է 200 դրամ։ Էլ ինչ ուշագրավ փոփոխություններ կան, իմացեք առաջարկվող տեսանյութից։ Գարնան գալուն պես մարզկենտրոնի վաճառասեղաններին հայտնվեց կանաչեղենի բազմազան տեսականի։ Ի ուրախություն գնորդների շուկայում այս բնամթերքի գնի նկատելի անկում կա, համեմատած ձմռանամիսներին եղած գնի հետ։ Մասնավորապես 1 կապ կանաչին գնել կարելի է 150-ից 200 դրամով, նախկին 250-ից 600 դրամի փոխարեն։ Առաջ թանկ էր, մինչև 600 դրամ, բայց մի ծախոգինը սոխա, համեմա 150 դրամ, կոտմը 200 դրամ, թարխունը 100 դրամ։ Գնային փոփոխություններ կան նաև մրգերի դեպքում, մասնավորապես թանկացել են նուրը, այն նախկին 600 դրամի փոխարեն կարելի է գնել արդեն 800-ից 1000 դրամով, իսկ այ խնձորը կրկին արժե 150-ից 300 դրամ, մանդարինի 3 կիլոգրամն էլ կարելի է ձեռք բերել 1000 դրամով, նարինջը 600-ից 700 դրամով, միայն խաղողի գինն է, որ չի թանկացել, անգամ որոշակիորեն էժանացել է, նախկին 350-ից 400 դրամի փոխարեն այն հիմա կարելի է գնել 200 դրամով։ Խնձորը 400-500 դրամ է, լավ խնձորը, իսկ էլ խլամը 200 դրամ է, միշտ չենք կարողանում առնենք։ Մսամթերքի դեպքում եւս պատկերը գրեթե նույնն է, խոզի ու տավարի միս կարելի է ձեռք բերել 2000-ից 2600 դրամով, տատանվում են ձկնատեսակների գները կախված չափերից, մանրերը օրինակ արժեն 400-ից 500 դրամ, միայն մեծ չափսեր ունեցող ձկներն են, որ 2500 դրամ արժեն։ Բացարձակ ձեռնտուչի մեր ժողովրդին, որովհետեւ գումար չունեն։ Պանջի շուկայում նույնպես վիճակը չի փոխվել, վաճառողների խոսքով վաճառվում են հատկապես մոթալ և ճիլ տեսակի պանիրները, մյուսները ավելի թանկ լինելու պատճառով ավելի քիչ են սպառվում։ Ամենաէժանը դա դրանք են առնում ժողովրդը, մոթալ և ճիլ։ Անկախ այն հանգամանքից մթերքների գները թանկացել են, թե ոչ, վաճառողները դժգոհում են առևտուր չլինելուց, այս տարի սա կարծես օրինաչափություն է։ Բազարը մի 10 հոգի գալիս են գնում, ոչ մի մարդելա չկա, առևտուր կանգնած է։ Խնդրեմ, դադարություն, ոչ ապրանք կա, ոչ առնող կա, սա կախված է ժողովրդի ունակությունից, հնարավորություն չունեն ցավը տանը։ Թանկացել են, հնարավորություն չկա առնելու, նույնն է ծմրվագինը։
Լոռեցի տնային տնտեսուհիները շարունակում են կատարել իրենց գնումները շուկայից բնամթերքներն ընտրելով ըստ անհրաժեշտության ու կարևորության։ Գոհար Մովսիսյան, Կարինե Մարգարյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Մոլորակի այս հատվածում ռազմական լուրեր աշխարհի տարբեր անկյուններից։ Ամերիկայի Միացյալ Նահանգների հակահրթիռային պաշտպանության գործակալությունը մարտի 11-ին հայտնել է, որ Իսրայելի հետ մարտի 5-ին կնկվել է համաձայնագիր, որով վերջինիս կհատկացվի 429 միլիոն դոլար հակահրթիռային պաշտպանության երկաթե գմբեթ համակարգի ֆինանսավորման համար։ Այն նախատեսված է միջին և փոքր հեռավորության հրթիռները, հրետանային և ականանետային արկերը որսալու համար, դրա արդյունավետ աշխատանքի հեռավորությունը 4-ից 70 կիլոմետր է։ Հնդկաստանի պաշտպանության նախարարությունը Ռուսաստանից գնաց 690 տանկերի արդիականացման մրցույթ է հայտարարել, որի վրա նախատեսում է ծախսել մոտ 250 միլիոն ամերիկյան դոլար։ Մրցույթ հայտարարելու պատճառը, ըստ պաշտպանության նախարարության պաշտոնյաների, տանկի զգալի թերություններն են։ Արդիականացման արդյունքում տանկերի վրա անհրաժեշտ է տեղադրել օդափոխիչներ, որոնք տանկերի գործարանային տարբերակում չեն եղել, դրանից բացի փոխարինվելու են տանկերի վրա եղած կրակի կառավարման ու նավիգացիոն համակարգերը, պաշտպանական հանգույցներն ու ջերմացուցիչ սարքավորումները։ Մրցույթին կարողանան մասնակցել միայն Հնդկաստանի արդյունաբերական ընկերությունները, իսկ հաղթող ընկերությունը պիտի 600 տանկերի արդիականացումն իրականացնի 3 տարիների ընթացքում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ 5-րդ սերնդի F-35 կործանիչների վրա հայտնաբերել են չինական արտադրության բաղադրիչ մասեր։ Նույն չինական պահեստամասերը կիրառվել են նաև այլ կործանիչների և մարտավարական ռմբակոծիչի, ինչպես նաև մի շարք այլ ռազմական ինքնաթիռների վրա։ Ինչպես հաղորդում է Reuters լրատվական գործակալությունը, Պենտագոնի ներկայացուցիչը չի նշել, թե ինչ պահեստամասերի մասին է խոսքը։ Պենտագոնի հավաստիացումներով չինական արտադրության սույն պահեստամասերը բացասական ներազդեցություն չեն ունենա ամերիկյան ավիացիոն և ռազմական տեխնիկայի վրա, սակայն դրանց կիրառման խնդիրը դրվելու է ԱՄՆ կոնգրեսի առաջիկա քննարկմանը։ Մարտի 10-ին Բաքվում կայացել են Ադրբեջանի և Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարությունների միջև շտաբային բանակցություններ, որոնք անցկացվել են համաձայն երկրների երկկողմ համագործակցության ծրագրի։ Ինչպես հաղորդում է Ադրբեջանի պաշտպանության նախարարության պաշտոնական կայքը, հանդիպման ընթացքում կարծիքներ են փոխանակվել ռազմական երկկողմ փոխգործակցության հեռանկարների առնչությամբ։ Նկատենք, որ Ադրբեջանն ու Մեծ Բրիտանիան համագործակցում են հիմնականում տնտեսական և արդյունաբերական ոլորտներում։ ՆԱՏՕ-ն Ուկրաինայի հետ սահմանին Լեհաստան և Ռումինիա է ուղարկելու հեռավոր ռադիոտեղորոշիչ հայտնաբերման սարքերով ինքնաթիռներ, նման քայլի դրդապատճառը թերևս Ղրիմի շուրջ ծավալվող իրադարձություններն են։ Ինչպես հաղորդում է Reuters լրատվական գործակալությունը, հղում տալով ՆԱՏՕ-ի ներկայացուցիչի խոսքերին, հաշվի առնելով, որ Ուկրաինան ՆԱՏՕ-ի անդամ երկիր չէ, հիմնականում հետախուզական նպատակներով կիրառվող ինքնաթիռները թռիչքներ են կատարելու Լեհաստանի և Ռումինիայի օթային տարածքների սահմաններում։ Ինքնաթիռների թռիչքները կմեկնարկեն առաջիկայում և կշարունակվեն այնքան ժամանակ, որ քան որ ՆԱՏՕ-ն անհրաժեշտ կհամարի։ Չի հաղորդվում ինքնաթիռների ստույգ թիվը, հայտնի է միայն, որ դրանց օգնությամբ ՆԱՏՕ-ն ակնկալում է հնարավորինս շատ տեղեկություններ հավաքագրել Ղրիմում տիրող իրավիճակի մասին։ Տեղեկատվությունը Ռազմինֆոյի։ Կարճատև դադարից հետո ծանոթացեք նաև եղանակի տեսությանը Էռնա Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ցտեսություն և ամենայն բարիք։ Հելվում է ձյունը, հելվում են լյուքս մասնագիտացված խանութ ռեհիգները, կանանց միամսակի արթիվ, գարնանային նոր ծածր գներ և անակնկալներ։ Մարտի 8-ից ապրիլի 7-ը ձեզ առաջարկված տեխնիկան գնեք ինքնարժեքով։ Լյուքս մասնագիտացված խանութ ռա, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Բարև ձեզ, նախքան եղանակին անդրադառնալը հիշեցնեմ, որ եղանակի տեսության աջակիցն է Lux Computers-ը, այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մարտի 12-ին օրվա երկրորդ կեսին, 13-ին շրջանների զգալի մասում ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ, 14-ից 15-ը սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ, քամին հարավարևմտյան շրջաններում կլինի 10 մետր վարկյան արագությամբ, մարտի 12-ին առանձին վայրերում սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը 12-ից 14-ը կնվազի 2-ից 4 աստիճանով։ Լոռու մարզում սպասվում է գիշերը 2 ցերեկը 12 աստիճան տաքություն։ Լոռու մարզի քաղաքներից Տաշիրում սպասվում է գիշերը 0 աստիճան, ցերեկը 7 աստիճան տաքություն։ Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 1 ցերեկը 11 աստիճան տաքություն։ Սպիտակում կդիտվի գիշերը 1 աստիճան, ցուրտ ցերեկը 8 աստիճան տաքություն։ Ստեփանավանում կլինի գիշերը 0 աստիճան, ցերեկը 8 աստիճան տաքություն, իսկ մարզկենտրոն Վանաձորում սպասվում է գիշերը 1 աստիճան, ցուրտ ցերեկը 9 աստիճան տաքություն։ Երևանում մարտի 12-ին օրվա երկրորդ կեսին, 13-ին ժամանակ առ ժամանակ սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, մայրաքաղաքում կդիտվի մինչև 17 աստիճան տաքություն։ Անկախ եղանակային կանխատեսումներից ժպտացեք հաճախ ցտեսություն։